Բարի երեկո։ Եթերում կնոջ օրագիրն է։ Եսասիրություն կամ եգոիզմ։ Այս բարքային հատկանişի հիմքում եսն է՝ սեփական անձի նկատմամբ մեծ ծերը, կենտրոնացումը, ուժերի եւ հնարավորությունների գերագնահատումը։ Եսասիրությունը խանգարում է տեսնել եւ ճիշտ գնահատել այն ամենն, ինչ կատարում է շուրջը։ Եսասիրության վտանգավոր հետևանքների դրա դեմ պայքարի մասին զրուցելու ենք կլինիկական հոգեբան Մարինա Ղազարյանի հետ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչ է եսասիրությունը կամ էգոիզմը։ Դուք արդեն շատ լավ նախաբանը տվեցիք հիմնական սահմանումը՝ իր մեջ էգո բառն է հունարեն ես եւ лаտիներեն եսի շուրջ արդեն կառուցված կառուցող մնացած մոլուցքները և մնացած վարքային դրսևորումները։ Իսկ սկզբանե եսով, հա, հայերեն հայ, հայ, տարբերակում եթե նայենք, եսով կազմվող բառերը դրական հատկանիշների տակ են գնում, օրինակ այն դեպքում, երբ ասում են եսը կայացավ, հա, սեփական եսի գիտակցում, բայց երբ եսը դառնում է կենտրոնական տեղում եւ մնացած բոլոր երևույթները լինում են երկրորդային երկրորդային տեղերում, ապա ասում են եսակենտրոնություն կամ ասում են էգոցենտրիզմ Իսկ ինքը բարով կազմվողները գնում են դրական հատկանիշների տակ որպես բնավորություն, դրական գծեր, որոնք շրջապատի համար, հասարակության համար եւ հենց ինքնական անձի համար դրական են, օրինակ ինքնասիրություն, ինքնագնահատական, ինքնակառավարում, ինքնակնդատություն եւ ինքո ինքնո, ինքնով սխսով բոլոր բարերը, հենց եսկուզ մեր հայ հայ հայոց հայ, լեզվի մեջ դիտվում են որպես դրական հատկանիշներ։ Ինչու դրական, որովհետեւ դու քեզ չես վնասում դրանով եւ հասարակությանը չես վնասում։ Այն երբ որ արդեն սկսում ենք եսի դեպքում, էգոյով, հա, այդ դեպքում դու շրջապատին կարող ես անտեսել։ Դեռ հարաբերական է, դու քեզ ինչով ես վնասում, mm -hmm. բայց էգոցենտրիզմը, եսակենտրոնությունը դա հենց եսասիրությունն է, եսամոլությունն է, եսա, եսա պաշտությունն է։ Մի դեպքում մոլուցք ես ամոլություն, որովհետև անզա արդեն դա դաթարում է գիտակցել, որ դրանից դուրս կարող է ունենալ այլ վերաբերմունք։ Մենք կողմից warkagից, warka warkի ծևեր, ինչպես նաև տրամադրվածության ծևեր։ Անկալվ անկալման նաև հังարում է դա, որովհետև դու անկալում ես mass-ը, ոչ ամբողջը, հա, մենակ մի mass, որը քո անձին է վերաբերվում եւ այս դեպքում և մի շարք հոգեբաններ անկalmան ընկալ, աղճատում են նայв դիտում ես այս իրությունը կամ էգոիստություն կամ էկոցենտրիզ տարբեր ձևերով եթե ձևակերպենք էգոիզմով ծնվում են թե ձերք են վերում էգոիզմը ձերք է բերվում միանշանակ դա բնավորության ձևավորման հետ եւս սուղայեր որը մենք ինքներսը որヴォղ եւ ընթացող հոգեվիճակի ընդհանուր համակարգ եւ այս դեպքում որպես գագաթներ կարող են լինել նաեւ էգոիզմից բացի ուրեմն եսի գերագնահատում սա հակառակ կողմը կարող է հաճը դիտվել այլ ասիլությունը այսինքն ուրիշներին հոգտանելը ուրիշներին սիրելը դա այլ զարя եղույթու է սովորաբար տեստեր կան հոգեբանական եւ նա կլինիկական հոգեբանական տեստերի միջոցով երբ որ բարձում են անձը ինչ հոգեվիճակում է, ընդ თუ պաթոլոգիկ, ինչ որ սովորական վիճակները բարձելու համար, մի շարք տեստեր, հա, կլինիկական բազմա հարցարաններ ունեն նաև այդ սանտրակը։ Եսի գերագնահատման կամ թերագնահատման եւ ընդհանուր արմամբ եմպադիա, եթե հայտնի ա, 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 այսինքն ուրիշի վիճակի մեջ մտնելը հա ապրոմակցելը դա եւս կարող է շատ ցածր դիտվել էգոիզմի բարձր արտահայտման դեպքում եւ այս ամենը կլինիկական հոգեբաների լեզվով կոչվում է սիմպտոմական կոմպլեքս հա ինչպես էպիզոսականի մեջ առաջանում որոշակի գրամա եւ դիտարկում են որտեղ է ֆնթինը ըստ դեպքում էլ սովորաբար մասնագետները ասում են էկոցենտրիզմի բարձր դիտարկման դեպքում որ ցանղակները կարող են գա հերլինել բարձր կամ ցածր այդ հավանականությամբ։ Ինչպես է ձևավորվում դեր ժամանակահատվածում է զրվում, քանի որ այն ձեր կերպերովի։ Ահա, դեր ծնված օրվանից ցանկացած երախայի մոտ կա նորմատիվ եգոիզմի արտահայտում։ Օրինակ, նա լացում է, լացի ճիճի ճի ձևով փորձում է իր պահանջմունքները արտահայտել, որովհետև այլ ձև չունի արտահայտելու, դեր խոսք ունի, եւ դա դիտվում է նորմալ։ Բայց փոքրիկ երախան, ի՞նչ մտածում, որ լացով հังկառում է այդ դեպքում շրջապատին, ցնողներին, գիշերային քունը հանգիստ ինքը լացով արտահայտում է իր բնազդային պահանջմունքները եւ հիմնականում ստանում դրանց բավարարումը։ Հետեւաբար էլ այդ նույնիսկ բնազդային հիմք կարալինի, որ ինքը դրսեւորեց իր անձի հանդեպ կենտրոնացված վերաբերմունքի, հա, այդ պահանջը եւ ստացավ։ եւ գնում է նույնիսկ ռեֆլեքսով ճանապարով արդեն այ 3 տարեկանից արդեն զեվավորվում է եսը երեխայի մոտ եւ շատ հաճախ եթե երեխան երեքից հետո դեռ շարունակում է երրորդ դեմքով խոսել, հա օրինակ անուշիկը ուզում է ինքը իր հասցեն, ապա դա որպես սեփական անձի գիտակցման խնդիր է դիտվում եւ ցուրաբար մասնակետներ նույնիսկ ձերքը տանելով երեխան ասում են ասա ես իմ կամ օֆսարեց ես նույնիսկ վարքային թերապիայի ժամանակ, խոսքը զարգացնելու ժամանակ, սովորաբար եթե խնդիր կա, եսըտ ուժած ելինում։ Տանում են зерքը եւ այդպես մոտեցումները беру որ երեխան ի եր դեսը գիտակցի եւ չասի իրեն երրորդ դեմքով։ Տեսեք ինչքան կարեւոր է եսի գիտակցումը, բայց եթե հենց այս տարիքից արդեն նորից գերագնահատումը գնում է դեպի երեխայի անձը շրջանցելով է, իսկ ու ուրիշերը ղաները ինչ են զգում, իսկ մյուսների մոտ ինչ տածվեց, հա մի, մի այն իր գործը չի լավ, մի այն մի այն իրենը չի իրը զուգար պետք է նկատել, դալ նաև շրջապատը, այստեղ հսկայական է զնողների դերը։ Բորոք հետո այն հարցը որ դուք տվեցիք զեվավորվում է եւ ինչպես շատ մեզ տերակատարում ունեն ծնողները իրենց wark-ով, իրենց օրինակով եւ երբ ան աստիճանաբար սկսում են նաեւ ուղակի կրկնել, հա, որպես wark-ի մոդել կրկնել ծնողների այն ար ար արքները, որոնք ակամայից հիշեցնում կամ հանգեցնում են եգոիզմին։ Հետաքրքիր է թե երբ է այդ սեփական անձի նկատմամբ սերը վերածվում եգոիզմի։ Երբ չափ ասածը մենք տեսեք ճշգրիտ գիտություն չէ ոգեբանություն, մենք սահմանենք չափը եւ այդ չափը կարող է չा, չा, լինի տարբեր հասարակություններում, տարբեր ժամանակաշրջաններում, տարբեր երբ կենտրոնացումը ուղղակի կտրում է քես միջավայրից Եվ, եթե քեզ զուգահեռ հետաքրքրի չի միջավայրը, ինչ է զգում կողքինը եւ ամեն ինչ ուղղելով դեպի քեզ արթյոք դա չի հաշվում հաշվի առնվում ուրիշների անտեսելու արհամարելու այդ դիրքորոշման հետ։ Եթե դիտենք մասնավոր դեպքեր, օրինակ առողջական խնդիր է կամ ինչ-որ արտակարգ իրավիճակ է, կամ մի ժամանակաշրջան է որտեղ ընդտանիկում խնդիր կա հենց երեխայի հետ ինչ որ խնդիր կա հնարավոր է մի որոշ ժամանակ կենտրոնացում լինի նրա տրամադրությունը խողարկելու համար նրան ոգնելու աջակցելու համար բայց այս դեպքերում էլ պետք է տեսնել որ դա չվերածվի հանկարծ խղճի խղճմտանկի կամ եսակենտրոնության դրթող այսինքն բոլորի մոդել ոչ միք երաշխավորված չէ դրանից որ կարող է լինի չիրավիճակ որը պահանջի անձի հան դեպ այդ շրջանում ուշադրություն, հա, որոշակի ու հոգեբանական, բժշկական կամ ուղղակի կենցաղային միջամտություններով, հա, իսկ որն է çapը արդեն պետք է մասնավոր, հա, անհատի դեպքում դիտարկել։ Եթե երեխային, օրինակ, Հայճախակի པարքեվատրում են թե կուս սովորական առօրя գործերի համար, տեսեք դա էլ կարող է դիտվել որպես վնասակար սկիզբ։ Այսինքն տան սուղակի գործը կիսելուց հայ դերաբաշխումը բոլոր տարիներում արդեն արմևորსა իմ մասն է գործի ساق, հո կամսա միացին են կամ եթե երախայն հերո են փահում ցանկացած տեսակի աշխատանքներից, նա ոչ մի միջոց առման իր ներդրումը չի ունենում եւ ինքնուք ոչ թե իրերը երշրջապատը չի հավաքում, հա ամենից թողնում եմ եցահասակների վրա Եխ, եւ նրանք է շատ այսպես ասած հանձնվելով, երբեմն նայվ չակերտարով սիրելով հանձնվելով, անում են բարբերաբար, ապա եւս դա կարող է հանգեցնել էգոիզմի եւ թելա դրանքի, այսինքն մեծամտություն, անձի ģերագնահատում եւ այկ զուգահեռ էգոիզմ։ Գիտեք, երբեմն հոմանիշներով է բերվում, օրինակ, էգոցենտրիզմը հասելով որպես եսասիրություն, եսակենտրոնություն, բայց դրան հարագից գծերնալ պետք է զուգահեռ նայենք։ Օրինակ, չի կարող առաջանալ ալարկոտությունը, միանշանակ կարող է առաջանալ ալարկոտություն, որովհետև էգոիստ մարդիկ հիմնականում չορչարվելու, ինչ որ մարտահրավերներին ընդառաջ գնալու ցանկությամ բացակայությունը ունեն, որովհետև նրանց համար պետք է արվի հեշտ, հեշտը ցկնել եւ հետեւաբար եթե տեղափոխենք նրանց մեկ այլ միջավայր Արդյոք այդ heşt, հա, հարաբերականորեն հա heşt ապրած վիճակը միանգամից չի դառնա դրանց համար ստրես։ Ուհ։ Եվ եթե այլ միջավայրում, օրինակ, ընտանիքում հասանել էր, բայց ընկերները սկսում են դերմանկոպարտեզից, հետագայում դպրոց եւ ավելի պատանեկան տարիքում սկսում են դիմadrել անձի այդ հատկանիշները, որոնք միայն իր IDS-ին էին ողված, հա։ Եվ այս դժվարությունը կարող է արդեն միանգամից վերել շատ ավելի խո, մեծ այո, դարիքից, է այո խոճնդոդների քանս եթե փոքր տարիքից ինքը ունեն ար աստիճանական արտահայտեր։ Այնուամենայնիվ չափավոր ეგոիզմը համարվում է դրական։ Դը, Կա տեխնիկա, որ ասում են սովորել ասել չէ։ Թեկուս կոնսուլտացիաների ժամանակ էլ շատ մասնակիցներ կարող են ոչ մի մասնակետ իրար ուղղ չենի խորտալ գնահատական տալ, բայց երբեմն հենց այդ մեթոդաբանության օգտած են լինում նրան, որ անձին ինքն էլ իրեն կարևորի։ Ինքը ska ir yesi ha ir handep hokhatarutyun tanelu anrazheshtut'una es depkum karczes mgumen nran vor anze qarogana nayev asel che bolor en tsankutyunnere voronk ink'a qatar'ele bolorin ts'arraele ait chapich shat ha այլա սիրություն, այլ ቱրիզմը վերելելն նրան, որ ինքը իր եսն է գործը, այսինքն բուզական այս այրումը տեղի ունեցել բոլորին լուսավորելով այդ մոմը միուր վերջապես պարվում է։ Այս դեպքում առរօյամ հնչում է, որ դից մի քիչ էգոիստ պետք է լինել, այդպես ենք լսում։ Իհարկե, մասնագիտական ləզով նման խորհրդատություն ենք չեն կարող տալ, թե ինչքան մարդ էգոիստ լինի, բայց գալիս է որոշակի շեմ, որ իր եսի մասին էլ պետք է մտածի, բայց դա պարզապես եսի կարևոր էլն է այսին հոգտանելն է անձին հոգտանելն է սկսած արտակինից առողջական վիճակից այո հոգեբանական վիճակից որ այսօր էլ թոփ գործերը մնան եւ ինչ որ հետաքրքիր այլ ընտրանքով զբաղվի անձը գնա իրան հաջելի ինչ որ միտեղ մշակույթային վայր կամ ուղակի հանգստանա քնի որովհետեւ գուցե ղերհոգnats շրջանում ինքը բոլորին ծառայել է բոլորին տրվել եւ սպարվել է հա ու այս դեպքում նորից տեղի է ունենում ընտանիքում այս դիսբալանսը այսինքն դերերի հավասարակշռությունը է չէ գո մի կողմս բարվում է, որով չի կարող էգոցենտրիկ անձի շրջապատում ինչքան էլ էգոիզմի օրինակը կա, բայց բոլորը դինեն միատեսակ։ Միշտ լինում է գտնվում եմ ես որ ամեն դեպքում կողքից ծառայում եմ։ Եվ ինչքան դու այդ սնունդը ստանում ես, աղբյուրը կա, դու շարունակում ես այդ մոդելով աշխատել։ Էգոիզմին առավել հակված են դรามատիկ թե կանայք։ Ա՝ պատկերացրեք, չի կան նման տարբերակում, տարանջատում, ը՝ բարձրապես ուշադրություն գրավելու ձևերն է տարբեր։ Կանած դեպքում հիստերոիդ, այսինքն դեմոնստրատիվ, հա, այդպես ուշադրության կենտրոնում դինելու ձևերը շատ ավելի բազմազան են, ավելի գունեղ են դրամատկանց դեպքում մի քիչ ստատիստիկան այն է որ իրանք մարմնական խնդիրներով են երբեմն է ուշադրությունը գրավում, սա իրական մարմնական խնդիրների մասի միայն չէ, այլ որ փոքրիկ գործոնը կարող ավելի որճացված ներկայացվել եւ եթե կա գլխացավ, ապա այն վերջ։ Այդ օրը ամբողջ ուշադրությունը պետք է լինի մարմնական խնդրի վրա։ Ա, Սա դրսևորման ձևն է, այսինքն ոչ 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 բոլոր դեպքերում է սանդարածված ասում, բայց ուշադրություն դեպի անձ գրավելու ձևի մասին է, բայց սենս էգոիստություն կամ էգոցենտրիզմ չկա իբնույթ իբնույթով ավելի կանացի է կամ տղամարդկային կամ որ սեռի մոտ է ավելի շատ միջդար կան այլ հոգեբանական գծեր որ երբեմն ստատիստիկ սուղակի հետազոտություններ չսենց տալու որ կանաց մոտ այս տեսակն է գերակշռում տղամարդկանց մոտ երևի կը կրկնվեմ որ ամեն ինչ գալիս է սկզբյց այս սկզբ դասիրակությունից հին եվ եթե դե արդեն նկատել են ո՞նց են կանխել ինչ միջոցներով են փորձել կանխել արդեն ეგոիզմը արդյոք կարելի է ձերբազատվել ეგոիզմից երեխաների հորդածությունից հա երևի որոշ օինակներ berem եւ ինքը տեսնեն որ դա մեծ ասակների դեպքում է աշխատի Օրը մանը գործողությունները սկսում են այդ մարտու շրջապատի անձիք չհետևել։ Եթե օրինակ այդ խորթով դիմել ծնողը, ապա մենք խորթը տալիս ենք ծնողին, ինքնինչպես վարվել, եթե դա ավելի լայն միջավայրի, ինքնինչպես միջավայրն է կարողանա այդ ոնց որ նորմերին հետևել։ Օրինակ ամեն օրվա գործողությունները շատ ուշադրություն չդարձնել, չհասել, որ ինչպես արտնացավ, ինչ հակավ, ինչ կերավ իր ամեն օրվա սնունդն է, մի բան կգտնի, հաստատ ինքը գոտի հատկապես, եթե ավելի հասուն երեխայի հավելի չափազանց մարդու մասին է խոսքը։ Դա առաջի բան է։ Մանուկներին այլևս ուշադրություն սկսել չդարձնել, չդ եթե մենք սկացել ենք, որ պետք է փոխենք դա։ Երկրորդը՝ տալ մարդահրաւերներ։ Շատ կարևոր է, որ տվյալ անձը իր գործողությունների եւ հակառակ կողմից ցան համար, հա, այդ դժվար փորձը ձեռք բերի։ Հենց ինքը այդ պատասխանատվությունս գա ու հասկանա, որ այդ գծերի ինչի խանգարեցին որովհետեւ ինձև մարդ հետ արքելանքը չզգա ինքը հա ինչպես է մեքենան գնում ու ինչով վնաս հասկանալու դեպքում արկելակում ինչեւ այդ չզգա ինքը իր գործողությունների հետ ադարձ կապը հա ինչպես ասում են ինքը չի փոխի մարդը ինքը պետք է ցանկություն ունենա փոխի նույնիսկ եթե դա երեխայի մասին է բայց կարելի օգնել որ պիսին հասկանա այո այսինքն չգնալ օրինակ երեխայի դժվարությունների համար անընդհատ երեխայի ներկայությամբ մակառել գնալ թե կոնֆլիկտ ունենալ բագի միուս երեխաների ծնողների հետ որտեւ իրան չգիտեմ ինչ որ հարցում նեղացրեն թողել որ որոշ դեպքերում ինքը զգա իր այ եգոյս լինելով որ խաղալի քչեր տալի միուսներին կամ զկումեր կամ եթե մեծահասակ է այլ իրավիճակներ հա մարտի լսելով մի ինչ-որ իրավիճակ հաստատ մտքում կփածկես որ ինքս զգա դրա պատողները եւ ինչքանով ա դ aeration օգնում ինչքանով ա խանգարում եթե ցանկացավ կփոխի սուր անկյունները հաստատ ուղում են դես է քառնվաց քավելիկը այն կառույց է հա եթե միուր որդեկլինի այդ բնարություն առողջ առնվաստ զարգելությամասին քոսենք բայց բնարությունը ձերբերովի է եւ բնարության ձևավորման ցածքում թույլ ենք տալի երբեմն այդ սուր անկյունները եթե նույնիսկ բարձր գագատների մասին է խոսքը փոխել ընթoraj գալ հարմարվել Այս երրորդ կարևոր բանը, որ պետք է նկատել դալ նաև ուրիշներին։ Օրինակ, եթե եսինչ սիրուն է քո նկարը, եսինչ լավ է ես, դու սովորում քո գնատականը բարձր է, դու ամենալավն ես կատարել։ Իսկ ինչպես է նկա, նկարել՝ ավելի երախամիտ հարցտալ նաև մյուսներից։ Իսկ եթե մեծ մարտ է հարցնել իսկ մյուսների մոտ դա ոնց տածվեց։ Իսկ artzok դու եր այնտեղ միայն որ ունեցածի դիեմ լավ ժամանակ կամ իսկ ինչպես է զգում իրեն օրինակ հա իքս անձնավորությունը հարցնել նաև մյուսից երբ որ ան անձնատի նախադասիա մեջ եսը գերակշռում է, է թեկուս պատմողական խոսքի մեջ նկատել տալ նաև մյուսին իսկ դու գիտես եսը սուրի ինչով եմ զբաղվել կամ մենք ինչ դժվարություն ենք ունեցել կամ այլ ուրախ առիթ այսինքն դոմինանտը փոխել եւ տանել նաև շրջապատ եւ վերջում որ շատ փոքր կապակցված է նախորդ նշածս գետի հետ հասարակ գործան տարբեր միջավայրեր ինտեգրալ տվյալ անznavorutyana vor inkh et gits arel ay կոմֆորտ զոնա եմ իրան հարմար տարածքում ինքը պետքա գնա նաև այլ միջավայրեր այդ թիվերի հետ շոֆի ուղակի աշխարագրական վայր թե կուս կարողանա երբեմն փոխվել շոֆվել էտ աշխարը հայացքը ձևավորել եւ ունենալ ճկունություն հավատացեք շատ շատ գծերի փոփոխություն հենց գալիս է ճկուն լինելուց որովհետեւ հիմնական ձևավորված եւ արդեն շեմից անցած այսպես ենք մենք ասում սանդղակները ուղվում են երբ անձի մոտ ձևավորվում է ճկունությունը այսինքն ավիճակներում եւ արհասարակ տարբեր ուրեմն մտեցումներով ճկուն գործելը։ Շնորհակալություն։ Ձեզ եւ շնորհակալություն։ Ինքնորոյնության ձգտումը սկսվում է դեռ նորածնային տարիքից։ Մենք ծնողներս մեր հերթին նպաստում կամ խանգարում ենք դրա կայացմանը, որն է ինքնորոյնություն տալու եւ անտարբերության մատնելու սահմանը։ Թեման այշուར་ջ զրուցելու ենք հոգեբան հիշողության զարգացման մարզիչ Էլիզա Մանուկյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է ինքնորոյնությունը։ Գիտեք, ինքնորոյնությունը դա այն է, ինչ հենց ինչպես նշեցիք նորաձնային շրջանից յուրականչուր մարդու համար անհրաժեշտ գործը զարգանալու համար։ Դսիկ ավելի մեծ սերունդը, հա, իմ սերնդակիցները, մենք մի տեսակ մեծացել ենք ոչ ինքնուրույնության մթնոլորտում, շտամպովնի, այսինքն մենք իրավունք չենք ունեցել ունեց արտահայտել մեր կարծիքը, ինքնուրույն գործողություններ ցուցադրել։ Իսկ այս սերունդը ունի այդ բարեբախտությունը, որ ծնողները փոխրիշատե սկսել են ավելի լսել երեխաներին։ Մենք ինքնուրույն նախաճաշում ենք չարտնացնելով ծնողներին, գնում ենք դպրոց եւ վերադառնում նույնիսկ կարողանում ենք այդ ամենը ինքնուրույն անել։ Ա, Այս հարցով էլ մի փոքր կաղում ենք համամիտը դրա համար ինքնուրույնությունը հենց ի սկզբանե երբ սկսում է ինքնուրույնությունը ցուսաբերել մենք պիտի խրախուսենք եւ պատնեշ չկանգնենք չասենք չի կարելի արկելենք ու հենց ճոճանելու ընթացից հա երբոր երեխան ուզում է ճոճանելով հասնի խաղալիքին ծնողը երբեք չպետք է բերի այդ խաղալիքը երեխային ընթացք Եթե որ բերումա մենք սپانում ենք, փոքր քայլենք անում, կանխելով երախայինք նույնությունը եւ նույնը վերաբերում է, եթե խաղալիքին երախան հասմա, ծնողը դնում է ավելի հերո երախայի մեջ, մի հատ բացասական էմոցիա առաջանում։ Ինքը արդեն հասել ապատակին, է նպատակին, ծնողը խոչնդրատում է, այսինքն կան դեպքեր, երբ ծնողի միջամտությունը պետք չի։ Երբ է այն զեվավորվում տեսեք եւ չոչից եւ մեկ տարեկանում երեխան սկսում է ինքնուրույն բռնել կթալը փորձերը անում ինքնուրույն ուտել շատ ծնողներ կանխում են վայ կկեղտոտվես, վայ դանդաղ ես անում, ես կկերակրեմ, չէ։ Այ դեր խնամ, դեր հոգատարությունը տեղ ունենում ца նողն եքերագրում կամ ստատիկը վայ քորան եմ ես երեք են հոճի ուտելու ինքնուրույն ես կերագրեմ ու ցես ես կերագրելով կարող է երեքան 10 տարեկանը մեկ էլ տեսումես ստատիկը կերագրում է երեքային Տերամար, երբ որ 1 տարեկանից երեխան սկսում է ինքնուրույն ցուցաբերել գթալը վերցնում է, թե կսծուր, ոչինչ թափում է, հատուկ գոգնոցիկներ կան, հատուկ հակոստ կարելի է ապահել, բայց երեխային թողնել, որ ինքը ինքը նույն քայլերը անի։ Այսինքն գթալը միշտ թե կա բռնում երեխան, երեխայի ձեռքից պետք է բռնել, օկնել, դիրքը ճիշտ ցույց տալ, իհարկե դա, դա ավելի հեշտ է եւ ավելի ժամանակ է խնաում Դու ինքդ կերակրես երեխային, բաց հետագայում, երբ որ դու չես սովորացրել ինքնուրույնության, արդեն շատ այլ հարցերում երեխան դառնում է իներտ, հետագրկրություն չի ցույցաբերում եւ մտածում է հենայն փոխարեն կանեն, «ես մի բանի ինչի՞ եմ ես անում»։ Իսկ երբ որ դու անդադարնես չի որ դու մի անգամ ցս տվեցիր, հարցը կլուծվեց։ Միի քանի ամիս անդադար պետքա սովորացնես երեխային, ինչպես կթալը բռնել, ինչպես ճիշտ ուտել, արդեն արցունք։ Հետագան է լինելու շատ ավելի հեշտ այդ նողների համար Ա, դեպի 3 տարեկան երեխան արդեն կարողանում է երբ որ նպաստավոր պայմաններ են լինում ծնողը համբերատար բացատրում է ինչպես հակնվել, ինչպես կոճակ կոճկել 3 տարեկանում երեխան արդեն կարողանում է հակնվել ինքնուրույն. այստեղ այլ խնդիր է, երբ որ առավոտյան երեխային պետք է մանկապարտեստ անես, շտապում է, շամանակչունես, դրա համար արագարագ երեխային թե կերագրում ես, թե շոր ես հագցնում շատ ցխալա ավել լավա կեժան շուտ արտանան երեխան ինչպես սովորել էր ինքնուրույն ուտել թող ինքը այդ կեժանը անցածքում ինքնուրույն ուտի ինքնուրույն հակնվի իհարկե եթե որ երեխան ծնողին դիմում է բնականաբար ծնողը ուտնում է բայց այդ տարիքում երեխաները ուզում են ինքնուրույն անել ու ծնողի դերն է այս պահին անուղակի թեթևակի օկնել օկնել որ երեխան ինքնահաստատվի իր ինքնուրույնության մեջ այ երբ որ կեժամ շուտ է արթնանում ու դա չի լինում քո աշխատանքի աշացման հաշվին եւ երեխային յարթերի հաշվին որովհետեւ երբ որ ցնողը աշխատում է աշանում է յարթերը բորբոքում են սկսում է գորալ երեխայի վրա Արագացրու, աշանում ենք, արագ араքացնում ենք, քեժամ շուտա պետք վեր կանալ, գրաֆիկը ճիշտ պլանավորել, շուտ քնել, շուտ վեր կանալ, որ երեխան իր ինքնուրույնությունը կարողանա առօրյան հագից դրսևորել, որտեղ ինքնուրույնություն տալու եւ անտարբերության չմատնելու սահմանը։ Գիտե քիք, եթե մենք եթե երեխան մեր օկնության կարիքը ունի, Մենք չպիտի միջամտենք երեխայի առօրյա ինչ-որ փոքրիկ գործերին, բայց երբ որ երեխան մեզ դիմում է, բնականաբար օգնում ենք ու, ու, ու հատկապես եթե հարցը վերաբերվում է անվտանգությանը, այսինքն երեխա, եթե երեխային տվյալ պահին վտանգ է սպառնում, բնականաբար դու չպիտի մտածես՝ բա երեխան կարա ինքնուրույն ինչ-որ բան անի, միանշանակ օգնում ես։ Ու հասարակության վերաբերմունքի հետ կապված էլ

а, եթե դու ես խնդրում որևէ մեկի խորթը թող խոսքը, այո, որովհետեւ ինչ որ պայմանավորվածություններ կան մամա բալիկ, եթե մանավանդ մաման մի քիչ իրան կարդում է, աշխատում է իր վրա ծնող аваարում գիտի ու շատ ցանկալիա որ ծնողները ծնող аваարuma անդա 18 իրեն կարդան, զարգանան, արդեն ուրիշի միջամտությունը պետք չի անգամ եթե տատիկ պապիկների հետ են ապրում, պետք է նույն ու ծամբ վերաբերվում բոլորը դասի առաքչական процеսին չպիտի տարակարծություն այլ կարծիքներ լինեն բոլորը մի ձևով ոչ կոպտեմ ոչ երեստան ոչ մի番 միաբերան մի բոլորը դասի առաքչական Սակարծում ամենադժվարն է լինում հենց մեծ ընտանիքներում լավ եկեք մի քանի օրինակներ պրակտիկ վերենք երեխայի դասապատրաստմանը չխառնվելու սա սա ինչ է համարվում սովորեցնել ինքնույնության թե մատնել անտարբերության Շատ կարևոր հարց եկ բարձրացնում, որովհետև հենց առաջին դասարանից սկսած հմուտ դասվալները երեխաներին դասի ընթացքում սովորացնում են, որ մի թողեք, որ ծնողը ձեր փոխարեն ապուսակը հավաքի։ Դուք ինքներդ եք տեղավորելու ձեր իրերը, որ ոչ մի բան չմොරանա գրքերը, տետրերը, գրենական պիտուիկները եւ տնային աշխատանքները եւս երեխանից առաջին օրվանից։ Պետք է սովորի, որ ինքը նշումա, ինքը հիշումա, առաջ դասարան, երբ որ նոր են գնում, դեռ չեն գրում, երեխան հիշումա գալիս է տուն, ասում է, մեր տնայինը սա է, սկզնական շրջանում միանշանակ ծնողների հետ միասին պետք է դասաпроцеսը լինի, որ երեխան ճիշտ ուղորթվի, ոչ թե ծնող երեխայի փոխարեն նստի։ Դրան շատ տարբեր են արբերին, այո. այո։ Այո, այլ ᱱոստի կողքը հասկանա երեխան ինչ է հասկացել, եթե պետքա հավելալ բացատրի, բայց ոչ երբեք երեխայի փոխարեն դասանի եւ դպրոց գնալուց առաջել։ Այդ օգոստոսյան արթեմ պատրաստություններին ծնողը երեխային մեծ սիրով համբերությամբ պետք է ասի, արթեն դու մտնում ես ինքնուրույն կյանք, դու պատասխանատու ես ո՞ւ դասերի համար, ո՞ւ պայուսակի համար, ու երբեք ու երբեք Ածնողը չհավաքի պայուսակը երեխայի փոխարեն դու արդեն կտրում ես պատասխանատվությունը երեխայի մոտ երեխան արդեն երբեք ուրախadir չի լինի իր սեփական իղերի հանդեպ իր դասերի գրելու ինչի միինչեվ կան բարձր դասարաններում էլ միինչեվ հիմա մամաներն են գրում իսկ ինչա տնայինը սխալա դա երեխան եթե չգնում հարգելյա բայց եթե երեխան դպրոց է գնում ու չի նշում Արդեն ծնողավարման խնդիրա դա։ Ինչ խնդիրներ կարող են առաջանալ ինքնուրույնությամ ոչ բավարար լինելու պարագայում։ Այ ինքնուրույնությամ ոչ բավարար լինելը գալիս է հենց հիперխնամքից, ģերխնամքից, որ երբոր տեսնում ես երեխան ցենց խեղճացածա կամ հետաքրքրություն չի հայտնում, ինչ որ գալիս է միշտ տագի փեշի տակ մամայից կահվա ռոպեն մեկ մամային զանգելով այն, եւ այլն արդեն էսենա ինչ որ սխալ զարգացման է տանում ու երեխան արդեն մեծ կյանքում էլ կվախենա ինքնուրun քայլեր գործելուց ու մենք շատ հաճախ ինքներս մեզ երբ որ ասում ենք, ենք են երեխային չի կարելի ցանկացած տարիքում 2 տարեկանով երբ որ տանում ենք այգի խաղալու 3 տարեկանով երբ որ տանում ենք ավազիքներով խաղալու երբ որ ասում ենք չի կարելի իսկ ինչի ենք ասում չի կարելի որովհետեւ մենք չենք ուզում մեզ নেգություն տանք ինչ որ ավելորդ լվաց կանել ինչի չի կարելի հողերի մեջ խաղալ թող խաղա երեխեն իսկ մի վազի կկրտնես կկնգնես տեսեք մենք այդ անթատ արքելանքներ ենք դնում երեխայի վրա սկզբից ծնողնակ չի հասկանում, երեխանը չի հասկանում, բայց յենթագիտակցան մեջ գնում է ինֆորմացիան՝ մի վազի կընգնես ոդկդ կկոտրես, մի վազի կկքրտես կհիվանդանաս։ Տեսեք, ծնողը ասում է՝ չի հասկանում, ինքը իր ասած ինքը հոդիտավորյալ չի փչացնում երեխան, չի հասկանում։ Բայց կամած-կամած երեխայի յենթագիտակցան մեջ բացասական ցրագիրա գնում, ու հետո երբ որ 6 ամիս տարիքում գալիս են հոկեբանական աջակցության համար են դիմում, դո ամեն դեպքում հասկանում եմ ես որ ցանկացած մեծ ահասակի խնդիր գալիս է մանկությունից այդ բազում չի կարելիներից vat կողմնորոշումներից vat կլինի միара սենց նենց եկեք խորճ տանք այն դեպքում ևոր, ասենք կյանքին, սպարնում, հազի, ինչ, որ ասենք երեխայի յանքին վտանգ չի սպառնում թող ինքը վազի ոչինչ որ ընդնել փորձի վրա Ինքը կհասկանա, մենք միշտ երկուս բացասական ֆորցի վրա ենք դառնում ինքնուրույն ու դրամաբանել սովորող։ Իսկ երբ որ երախեն չվազի չկրթնի, հետո ինքը չի հասկանա, ինչից են հիմանդանում։ Ինչի հետևանքով են ընգնում եւ ոդկը քերծում։ Բաներ կա որ չպիտի մենք արքելք դնենք։ Երախեն պետք է բնականոն զարգանա առանց մեր արքելանքների ու ոնդորում երախաների մեջ էլ այնքան իմաստություն կա, հատկապես փոխրիկների մեջ։ Դրա համար մենք եթե հաճախ լսենք երախաներին, Շատ հաճախ ինքներս մեզ համար կգտնենք այն տանջող հարցերի պատասխանները, որ անգամ այս տարիքում չենք գտել։ Ձեր խորհուրդը մեր ցնողներին, շատ լսել երեխաներին, մեկ, ծա ամենակարևորն է, կարծում եմ։ Եվ գիտեք, նաև երեխայի համար լավ օրինակ հանդիսանալ, այսինքն մեր խոսքը ոչ միայն բանա որ պետք է ալինի, մենք ինքներս մեր գործերով պետք է ցույց տանք երեխային ճիշտ վարվեցողությունը տեսեք լուսինե ջան շատ հաճախ երեխաները սովորում են հա ինքնուրույն ուտել, ատամները լվանալ, հագնվել, սենյակը հավաքել, արտակուց թվում է թե դա ինքննուրույնություն է, բայց դա ինքննուրույնություն կարող է եւ չլինել, դա ուղակի երեխան կատարում է այն ինչ իրանից ակնկալում են ու պահանջում են իսկ եթե որ երեխային ընդրուսան արչեվ են դնում ինքը արդեն չի կարողանում այսինքն մենք երեխայի լսելը չպտի շփոթենք ինքնուրույնության հետ երեխան կարող է շատ հնազանդ լինել կատարել այն ինչ որ ծնողը իրանից պահանջում է պատրիարքան ու չի իշխանա այո ու դա շատ մեծ աղետ է հիմա որբեսի խուսափենք նման աղետից Երեք այս առաջ иче, փոքր տարիքից, երկու տարեկանից սկսած։ Ա դու ուզում ես ոչ թե ինչ ես ուզում հակնես, կարող ես մերվակեսին երեքին հանի մի հատ ամայկա, ասի ես սա եմ ուզում հակնեմ։ 10 ընտրության հնարավորություն։ Բայց համանապակտրում։ Բայց համանապակ։ Այսինքն երեք հատ բաժկոն դնում ես, ասում ես ես երեքից մեկը ո՞րն ես ուզում հակնես։ 10 ինչ որ աշխատանք նույնն է տանը, հա, երեխան uzuma che inchvor marikin oknei poshner makri kam hatak makri shat hachq tnogner asmen vay ches qarogh che piti tens asenk ches qarogh voch inch yerekhan taphets lav che makrets men govmenk asmen apres du aretsik takun arten makrumenk et tapvaysjirera bats yerekhayn kanonavor hetevogakan vorov hetov dasi aragutsyan protsessa anntat protsesse anntat tsutsenk talis iskin ches ճիշտ անել ինչպես ճիշտ անել 1 2 10 ինքը անհաման համբերության ներ մեջ ենթադրում բայց արցունքները են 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 միանալակ այո շնորհակալություն ես եմ շնորհակալ Փակվեց գնօճօգրի այսօրվա էջը վաղնամ պայման նորեջ բացելու ակնկալիքով կհանդիպենք ցտեսություն